Մինչև վերջերս Այգեհովիտ գյուղի այս ճանապարհն անցանելի էր հիմնականում բեռնատար մեքենաների համար։ Վերջին անգամ նորոգվել է 80-ականներին, մոտ 40 տարի անց։ Այն հիմնովին վերակառուցվել է սուբվենցիոն ծրագրով։ Սա ճանապարհաշինական երկրորդ սուբվենցիոն ծրագիրն է Այգեհովիտում։ Առաջինը գյուղամիջյան 2 կիլոմետր ճանապարհի ասֆալտապատումն էր։ Այս ճանապարհը գյուղի միջով անցնող բերդ տանող հանրապետական մայրուղու այլ ընտրանքն է և ունի ռազմավարական նշանակություն։ Եթե այս ճանապարհը փակվում է մի քանի օրով բերտանող տրանսպորտային ուղին, վազաշեն տանող տրանսպորտային ուղին, այդ վերանորոգված ճանապարհով է իրականացվում։ Գյուղի մեծ մասը երթևեկությունը կատարվում է այդ ճանապարհով։ Լայնամասշտ պայծանակիրը, որը իրականացվել է, դա հիմնականում խոշորացման արդյունք է։ 170 միլիոն 796 հազար դրամ արժեքով սուբվենցիոն ծրագրի 93 միլիոնից ավելին պետության մասնաբաժինն է, 76 միլիոնից ավելին ամայնքի ներդրումը։ Այս ճանապարհը, որ կա, մինչև վերջ գյուղից դուրս գալը ամբողջը ասֆալտապատված է։ Սենց որ հիմա դուք գնաք, դուրս է գալի էլի հանրապետական ճանապարհ, բերդ գնացող ճանապարհը։ Ճանապարհի երկարությունը 2 կիլոմետր 2040 մետր է։ Ծրագրի շրջանակներում կատարվել են ջերմընդունիչների տեղադրում, 5 կիսախողովակների վերատեղադրում, կողնակների լիցքի ուրեմն տեղադրում և ուրեմն խտացման այդ աշխատանքները։ Նախկինում քարուքանդ գրեթե անտեսված այս ճանապարհն այժմ այգեհովիտցիների համար դարձել է նախընտրելի և հարմարավետ, իսկ գյուղամիջյան դեռևս անբարեկարգ ճանապարհները սպասում են վերակառուցման իրենց հերթին։ Ռոզա Խաչատրյան, Գայանե Թամամյան, Վահե Թամամյան, Լուրեր։